ամենա հարմար, ամենաճիշտ տեխնատիկը, որը մենք կարող ենք առաջարկել մեր քաղաքական ամենը։ Պարոն Իգիթյան, իսկ եվրոպական ինտեգրումը, պարոն Իգիթյան, եվրոպական ինտեգրումը ինչ կասեք, որովհետև այդ հանձնաժողովն էլ է կարևոր, հա, հաշվի առնելով Հայաստանի ԵՄ հարաբերությունների այս փուլը համաձայնագրի տեխնատիկությունը, որ այսինքն ով է առաջադրվում։ Արմեն Եղոյան։ Հա, որովհետև մենք մյուս հանձնաժողովը տալիս ենք բարգավաճ այստեղ։ Գիտեք ինչ, բոլոր դեպքում մենք պետք է հասկանանք, որ հանձնաժողովները դա կոլեկտիվ աշխատանքի արդյունքում են լինում։ Հանձնաժողովի նախագահը ինքը ավելի շատ պարտավորություններ ունի, քան ստելիազորություն։ Ու ինձ թվում է, որ հանձնաժողովը նորմալ կաշխատի, իսկ ինչ վերաբերում է պարոն Եղոյանին, ապա ինքը փորձ ունի, թե գործադիրում, թե այստեղ, ես այդտեղ խնդիրներ չեմ տեսնում։ Շատ արագ ինքը կմտնի այս թեմայի մեջ եւ ավելի փորձառու կապեր ստեղծող գործիչների կարիք չկար ձեզ այդ ոլորտներում։ Իսկ ինքը բավականին փորձ ունի։ Բայց իրանից հարցնենք, ինչ խնդիր կա իր հետ կապված։ Չէ, ընդհանուր ենք հարցնում ձեր տեսակետը, որ գիտեք ինչ, բավականին պարզ է այնտեղի հարցը։ Խոսքը գնում է հիմնականում ՍԵՊԱ-ի մասին, հա, եթե բոլորս հասկանում ենք ինչի մասին է խոսքը, եւ բացի նրանից հիմնական բեռը իհարկե գործադիրի վրա է եւ այն խորհրդի, որ արդեն ձևավորվել է, որը իրականացնի այն մասով, ինչքանով որ արդեն ուժի մեջ է մտել, եւ այստեղ ընդհանրապես որևէ խնդիր չեմ տեսնում։ Այստեղ մի քիչ մեր հանձնաժողովների վեճ է եղել, մենք գտնում ենք, որ որոշ բեռը նաև մեր արտաքին հարաբերությունների հանձնաժողովի վրա է լինելու, նույնիսկ այդ հարցում, ինձ թվում է, որ հետագայում մենք կտեսնենք եւ կհամագործակցենք, կգտնենք այն եզրերը եւ այն նաեւ մասնագիտացում, այստեղ խնդիր չկա, ինձ թվում է հանձնաժողովը կսկսեն աշխատել եւ այդ հարցը առաջ կգա։ Իսկ հնարավոր է ինքնին մասով ինչ կասեք, համաձայնեք։ Ես համաձայն եմ, որովհետեւ ես քվեարկել եմ բոլոր այն տեխնատիկներին, որը քնարկել եմ եւ իմ քալ դաշինքը, բայց ես ձեզ խորհուրդ կտամ, եթե հիմա հարցեր կտաք առողջապահության հանձնաժողովի նախագահի տեխնատիկայի հետ կապված, հատկապես մասնագիտական, ես չեմ կարող բոլոր այն մասնագիտական հարցերին պատասխանել։ Եվրասիական ինտեգրումը եւ եվրաինտեգրումը նույն արտաքին հարաբերությունների մաս չեն, բաղկացուցիչ, ինչու է առանձնացվում, ընդհանուր մեկը թող լինել։ Գիտեք, շատ են քննարկել, այո։ Պարոն Իգիթյան, որպես արտաքին հարաբերություններ, որ այս խորտանում ունենային ուժեղ արտաքին, հա, այսպես հարաբերությունների հանձնաժողով եւ ունենային եվրոպական ինտեգրումը եւ այդ եվրասիական տնտեսական միության հետ այդ Նայեք, մոտեցումները իհարկե եղել են նաև այս մոտեցում, նախ, եթե նայեք, նաև թվականակի տեսակետից, այդպես է, որ որոշ հանձնաժողովներում 15 հոգի և 11-10, ստեղծել մի հանձնաժողով և բերել բոլոր հարցերը և այդ հանձնաժողովը ստեղծել 35 հոգանոց, դա փորձը ցույց է տալիս, որ դա էֆեկտիվ չի աշխատի։ Իհարկե, մեզ մոտ կլինի մասնագիտացում, օրինակ կարծեմ ձեր հարցի մեջ դուք նշեցիք, թե ինչով պետք է զբաղվի եվրասիական, այդպես ասած, ինտեգրման հանձնաժողովը։ Իրականում նկարագրության մեջ այնտեղ նշված է, որ ԵԱՏՄ-ով նաև զբաղվի այդ հանձնաժողովը։ ԵԱՏՄ-ն դա բավականին լայն սպեկտր է, այնտեղ մտնում է թե օրենսդրական, թե տնտեսական, թե քաղաքական հարցեր, ու ինձ թվում է, մենք կարողանանք նաև ըստ հարցերի տարբեր հանձնաժողովներ այդ հարցը քննարկենք, բայց կոորդինացնող հանձնաժողովը, որը որ պետք է բերի այդ բոլոր հանձնաժողովների իր հետ այդպես ասած քննարկմանը, կլինի այդ հանձնաժողովը։ Նայեք, ԵԱՏՄ-ի հետ կապված վաղը մենք կունենանք առողջապահության ընդհանուր, չգիտեմ, մոտեցումների ինչ մասին որ խոսենք, տնտեսականը արդեն ասեցի, այնտեղ կան բնապահպանության, վերջերս նաև, չգիտեմ, մաքսային այդ նորմերի հետ կապված, այդ հանձնաժողովը այդ հարցերը անընդհատ կնայի եւ կբերի կոորդինացման, որովհետեւ ի վերջո նայեք, սկսած ֆինանսական, ինչպես որ ասեցի, արտաքինը, տնտեսականը եւ բոլոր այդ հանձնաժողովները ունեն իրենց մասնաճաշակը այդ ԵԱՏՄ-ի հետ կապված։
բայց պետք է նաև օրդինացական հաշվի։ Ոչ վաղանցյալում քաղաքացիական պայմանագրկուսակցությունը, երբ երկխմբակցության մաս էր կազմում, ազգային ժողովի վերեց նախագիծ, որով պետք է սկսվեր գործընթաց ԵԱՏՄ-ի տանտամակությունը դանդարեցնելու, եւ հիմա այս նույն քուսակցության իշխանության օրով ստեղծվում է նույն խորհրդարանում հանձնաժողով, որ պետք է ակտիվացնի ԵԱՏՄ-ի հետ հարաբերությունը, սա մի քիչ տարօրինակ չի, եւ այսպես ավելի այսպես լուծումը չպետք է լիներ այն, որ ընդդիմադիր եղած ժամանակահատվածում քուսակցությունը դառնալով իշխանություն պետք է իր նախկինը, այսպես քայլերը առաջ տանել, մասնավորապես սկսեր գործընթաց ԵԱՏՄ-ի ստուգելը, սա արդյոք այսպես ասած քուսակցության կողմնորոշման այդ այնքան խնդիր չի։ Դաս ես նախ ես ուզում եմ ճշտենք, որ բոլորս հասկանանք, որ հանձնաժողովը շատ ավելի լայն է, քան միայն ԵԱՏՄ-ը, որովհետև փոց կդնում է եւ տարածաշրջանային պրոյեկտների մասին, եւ ընդհանրապես եվրասիական ծրագրերի մասին, այդվում նաեւ ԵԱՏՄ-ի։ Ինչ վերաբերում է ԵԱՏՄ-ին ժամանակին, նայեք, այստեղ մի քանի խնդիր կա։ Առաջինը, եթե հիշում եք ինչպես եք մենք մտել ԵԱՏՄ-ի ժամանակին, այնտեղ կար երկու խնդիր։ Առաջին խնդիրը, ինչ որը որ միանգամից ծածվեց, որ ինչի մասին որ Սերժ Սարգսյանը միանգամից նույնիսկ իր գեղույթի մեջ ասեց, եւ հետագայում հանրապետական կուսակցության պատգամավորները հաստատեցին, որ մենք մտել ենք մաքսային միություն, որովհետեւ չմտնելը վտանգավոր է եւ մեզ կարող է պատժել։ Այս դա մի խնդիր, բայց կա երրորդ խնդիր, եղել է երրորդ խնդիր, որ եթե հիշում եք Եվրամիության ասոցիացիան համաձայնագիրը, մենք բանակցել ենք մոտավորապես 4 տարի։ Բանակցությանը ես մասնակցել եմ, գիտեք, այնտեղ ցանկացած Հայաստանի շահ երևում էր հենց տեքստի մեջ։ Եվ խոսքը դա չէր, որ մենք հապճեպ մտանք, այլ խոսքը դա էր, որ մենք չբանակցային ձևով մտանք այնտեղ։ Եվ խնդիրները այսօր կա։ Հիմա ինչ վերաբերում է, որ ժամանակին ասում էին, որ պետք է դուրս գային, հենց այդ պատճառների հետևանքով պատճառով էին ասում դուրս գան, որովհետև մենք մտել ենք այնտեղ, որտեղ որ պարզ չէ, թեպուս ապրանքատեսակների տեսակետից, որ այն ժամանակ նշվեցին մի քանիսը, ինչու նրանք նշեցին և ինչու ուզակ 3 տարով ավորտ էին, դա ընդհանրապես։ Եվ եղել է այն ժամանակ, երբ որ ելքը առաջարկում էր այդ բանը, մենք ունեցել ենք ճգնաժամ, ճգնաժամ կապված այս խնդիրների հետ, որովհետև այն մասով, որ մենք ներկայացնում ենք մեր շահերը, ԵԱՏՄ-ի այն ժամանակ մաքսային միությունը, ինչու՞ կարծեմ, թե արդեն փոխված էր, հիական չէ, հանձնաժողովի ներկայացնում ենք, հանձնաժողովը ասում էր ոչ, որովհետև դա պետք է համաձայնություն ներդրեր բոլոր անդամ երկրների, և որևէ շահ մենք այնտեղ չենք տեսնում։ Եվ այն պատճառաբանումը, որ մենք մտել ենք, որովհետև չմտնելը վտանգավոր եւ սխալ է, չէր բավարարում ոչ ինձ, ոչ էլ այն ժամանակ ելք դաշինքի։ Հիմա շահ տեսնում եք այս հիմա նայեք, վերջերս, փաստորեն, եթե նայենք, հետևենք Նիկոլ Փաշինյանին որպես վարչապետ, հետագայում պաշտոնակատար հարաբերությունները կապած ԵԱՏՄ-ի հետ, ես ինչ եմ տեսնում արդեն որպես ռազմավարություն, որը վաղը կամ մի քանի օրից հետո իմ կարծիքով կլինի կառավարության ծրագրային արդեն, ծրագրի մեջ։ Այսինքն, եթե մենք այնտեղ ենք և գիտեք դուրս գալը այս դեպքում, ես չեմ ուզում ասեմ վտանգավոր, բայց ոչ նպատակահարմար, սկզբից փորձենք նայենք, լավ, մենք այնտեղ ենք, ինչ շահ կարող ենք ունենալ, ինչ կարող ենք շահել որպես Հայաստան այս անդամակցությունից։ Ի վերջո շատ է խոսում հենց իրենց կողմից, թե Վլադիմիր Պուտինի կողմից, թե այլ անդամ պետություններից, որ դա ինչ-որ շուկա է, որտեղ որ կարող է մտնել մեր ապրանքները, չգիտեմ, 160 միլիոն եւ այլն։ Բայց մինչև այս պահը մենք անընդհատ խնդիր ենք տեսնում Եվրամիության հետ կապված։ Մենք այս փուլում փորձում ենք այս խնդիրները լուծել ինստիտուցիոնալ ձևով, այն թվում նաև այդ հանձնաժողով ունենալով, որովհետև այնտեղ կարող են լինել նաև օրենսդրական որոշ, այդպես ասած, սպասարկման անհրաժեշտություն, որը որ կանի այս հանձնաժողովը, թե կոորդինացիա։ Այստեղ ասել, որ կտրուկ, որ փոփոխություններ, ես չի ասի։